Parevces Aramedian Hayastani Pedagan Herostadesutyan Yeteril Urelu Hertagan Togargumne Aisor Yeterov Nigol Pashinyana Kazakhstani mech Hantibadze Hay Hamayanki Nergayutsutyunerun het Minchev Hima Gabrin Kayerudunerun mech Kilitash Khgipenagichner Vana Ligi Akhtamar Gghzin arten khmelu churuni Iravijage Suryo mech Turkyo mech Megorvantatskin 103 sbats hepagalvatsa Tura filme Martinen Berlin negapokhvats Asori endanikim massin Ստեփանագերդի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցը 80 տարեկան է։ Մենք ցերկ վերաձենք նոր ներուժ, որպեսզի կարողանանք Հայաստանը դարձնել երկիրը, որնի վիճակի է շատ ավելի բարձր մագարտակով պաշտպանելու ինքնինքը, որնի վիճակի է զարգանալու քրավիճ ըլլալու ներդրումներու համար, որնի վիճակի է քրավիճ ըլլալու հոն ապրելու համար։ Այսօր մասին այսօր Ղազախստանի մեջ հայ համանքի ներկայացուցիչներուն հետ հանդիպման ժամանակ ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Ուրախ եմ, որ ի վերջո հեղափոխության են յետք որոշակի ներգաղթային միտումներ կնկատվին դեպի Հայաստան։ Մայիսին մինչև հոկտեմբեր ամիսը ներառյալ Հայաստանի Հանրապետության են մեկնածներու և վերադարձներու թրական հաշվեգշիրը 13,000 է, այսինքն 13,000 մարդ ավելի եկած է, քան մեկնած է։ Նախորդ տարի նույն ժամանակահատվածին եղած է բացասական 5,000-ով։ Հույս ունիմ, որ հարաճիգային այս 13,000-ը կթարնա 130,000, հետո 200,000, հետո ի վերջո 1,000,000։ Մենք ունենանք նոր մագարտակի պետություն, ընդգծած է Նիկոլ Փաշինյանը։ Արևելյան Հայաստանը Արևմտյան Հայաստանեն բաժնող սահմանային Կիլիտաշ գյուղեփնագիչները մինչև հիմա գբատմեն հայերու ցկած ունեցվածքի մասին։ Հայերու դեղահանումներեն հետո այստեղ փնագեցված քյուրդերը կնշեն, որ հիմա էլ Գաբրին հայերու դուներում մեջ։ Գարսի Դիկոր Շրջանի Կիլիտաշը սահմանային քյուղն ու այսօրվա Հայաստանի Հանրապետությունը իրար մեկը բաժնվին Արփաջա Ախուրյան քեդով։ 1915 թվականին հայերու թեմ իրականացված ցեղասպանութենեն յետք քյուղը փնագեցված է քյուրդերով։ Մոտակա քյուղերեն այստեղ դեղապողված քյուրդերը մինչև հիմա գշարունակեն օգտագործել հայկական եկեղեցիները, դուները, հայերու թողած ողջ ունեցվածքը։ Փնագիչները գնշեն, որ թեր հայերու դանիքին դակ Գաբրին։ Քյուղի փնագիչներեն շահինը գնշը, որ 100 տարվա ընթացքին իրենք դուն չեն կառուցած, օգտված են հայերու ցկած գույքերեն։ Իմ դունս պատկանած է հայերու, մենք մինչև հիմա անոստանիքին դակ Գաբրին կավեցուցած է քյուղի փնագիչը։ Քյուղի փնագիչներն շահինը գնշը, որ 100 տարվա ընթացքին իրենք դուն չեն կառուցած, քյուղի փոլոր դուներն ալ գպատկանին հայերուն։ Մեկնարգած է Վանա Ախթամար Գղզի չրամատակարարման նախագիծը, ասոր մասին իր թվիտերյան միկրոբլոգին կրած է Վանա նահանգապետ Մուրադ Զորլու օղլուն։ Ախթամար Գղզին խմելու ճուր հասնելու նախագիծ իրականացնելու համար Վանի համապատասխան վարչությունը 5 միլիոն թրքական լիրա դրամատրած է 2018 թվականի մայիսին։ Սեպտեմբերի 16-ին նախագիծի շրջանակները ներս սկսեցան Բանալիջի Ափեն, ոչ հեռու գտնվող Արդոս Լերան Փեշերուն հոսող աղբյուրներուն ճուրը, հադուկ խողովաշարերու միջոցով Բանալիջի հատակով Գղզի դեղափոխելու աշխատանքները։ Խողովագաշարի ընդհանուր երկարությունը կգազմե 4 կիլոմետր, Գղզին վրա դեղատրված է 5 ցայդ աղբյուր։ Սուրյական ազատ բանակի ղեկավարները Աֆրինի մեջ ժողովքում առած են ու քննարկած են քրդական ուժերու թեմ Մրակա և Հալեբի հյուսիսին ձերակրվող ռազմական գործողությունը։ Հիշեցնենք, որ մինչ այդ հանրային ցանցերուն տարածված էր քարտեզ, որում մեջ նշված էր քյուրդերուն թեմ թրկական բանակի հարձակման առաջին փուլը Կոբանի ուղությամբ։ Թեև այդ փաստերը դեռ չեն հաստատված, թրկական ղեկավարությունը քանի մը անգամ տեղեկացուցած էր, որ կպատրաստեն քրդերու թեմ հարձակումը սկսիլ Եփրադի արևելյան հատվածով։ Հալեբի շրջակայքին 3 բայթում որոդացած է, ականաբաթ մեքենաները բայթեցված են ահապեգիչներուն գոմեն, զոհերու մասին դվյալներ չգան, բայց բայթունները մեկուն ժամանակ 6 երեխաներ վիրավորված են։ Այս ամենը հաշվի առնելով Սուրյական բանակը հայտարարած է, որ պատրաստ է սկսելու Հալեբնու շրջան ահապեգիչները մաքրելու գործողությունը, եթե այս հրթիրագոզումներն ու ահապեգչական քայլերը շարունակվին, ասոր մասին կհայտնի Almanar News-ը։ Թուրքիո մեջ մեկ օրվա ընթացքից ձերբակալված է 103 բարձրաստիճան զինվորական, գքրե գազետե duvar.com.tr գայքը, մանրամասներով, որ բոլոր ձերբակալվածներն ալ զինված ուժերու գործող սպաներ են։ Անոնք կգասկածվին Թուրքիո մեջ 2016 թվականի հուլիս 15-ին դեղի ունեցած ռազմական հեղաշրջման փորձի գազմագերբիչներուն հետ գաբեր ունենալու մեջ։ Լրատվամիջոցները կնկատեն, որ թեև երկրի իշխանությունները վերացուցած են հեղաշրջման փորձեն յետք սահմանված ու ավելի քան 2 տարի շարունակված արդագարգ թրության վիճակը, սակայն դարբեր պետական գարույցներն և հատկապես փանագեններ զանգվածային ցերպակալություններն ու անձնագազմի զդումները կշարունակվին։ Հիշեցնենք, որ 2016-ի հուլիսի 15-ին Թուրքիո մեջ տեղի ունեցած էր ռազմական հեղաշրջման փորձ, անոր հաջորդած էին ցերպակալություններ երկրի զինված ուժերուն և այլ գարույցներու մեջ փակված էին բազմաթիվ թերթեր, գազմագերբություններ, կետրոններ, երկրի մեջ հայտարարված էր արդագարգ թրություն։
Հեղաշրջման փորձի համար Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կմեղադրե Հիզմետ Զարայություն գերոնական շարժման հիմնադիր եւ իր հակառակորդ Ֆեդուլլա Գյուլենին։ Թուրքը ֆիլմը կներկայացնի Մարտինեն Բերլին տեղափոխված Ասորի ընտանիքի մը պատմությունը։ Ասորի ընտանիքին մասին պատմող ֆիլմի նկարահանումները կատարված են Մարտինի, Կոնյայի, Կեսարիո, Ստամբուլի եւ Բերլինի մեջ։ Ֆիլմը կպատմի 25 տարի առաջ Մարտինեն Բերլին տեղափոխված Հագուպի եւ Շեմսայի պատմությունը, ովքեր հիմա գաբրին Բերլին իրենց երեք երեխաներուն եւ թոռներուն հետ միասին։ Երկար թաթարի հետ Մարտինեն ստացած հերախոսազանգը կփոխի ընտանիքի սովորական թարցածառորյան։ Հերախոսազանգը դարիներ առաջ իրենց գործեն ցուցած որդի Միքայելի մասին էր, ինչը գրգին գթարմացներ Հագուպի եւ Շեմսայի ցավերը, դարաբանքներն ու ապրումները։ Անոնք իրենց թոռներուն հետ կմեկնին Մարտին իրենց անցյալի յետևեն։ Այս ճանապարհորդությունը յուրաքանչյուրին համար կդառնա ներքին բացահայտումներ ու ուղևորություն։ Ֆիլմի առաջին ցուցադրությունը տեղի պիտի ունենա թեկտեմբերի 14-ին։ Երաժշտական գրթօջախի 8 տասնյակներու կորձնեությունը խորհրդանշող դոնական միջոցառման ներգա էր Արցախի հանրապետության մշակույթի երիտասարդության հարցերու եւ զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանիսյանը։ Անշնորհավորեց երաժշտական դպրոցի ուսուցիչներն ու սաները, մեծապես կարևորելով այդ դպրոցի թերը՝ մադաղ սերունդի երաժշտական, մշակութային գրթության ու դաստիարակության կորձեն ներս։ Մեր հանրապետության մեջ մասնակիտական թեկումով միակ երաժշտական դպրոցը կգրե մեծ ընկոմիտասի անունը, ինչը խիստ պարտավորեցնող է թե ուսուցիչներուն եւ թե դպրոցի սաներուն համար։ Գագնգալենք, որ այս գրթօջախը կբահբանի երաժշտական ճաշակ դաստիարակելու եւ մասնակիտական ամուր հիմք տնելու բարի ավանդույթը, նշած է Լեռնիկ Հովանիսյանը։ Մշակույթի եւ արվեստի փնակավարը ներս ունեցած Վաստագին եւ Ստեփանագերդի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի ստեղծման 80-ամյակի նկապակցությամբ Արցախի հանրապետության մշակույթի, երիտասարդության եւ զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանիսյանը խումբ ուսուցիչներու խրախուսած է շնորհակալակիրերով եւ բարգեւներով։ Այսօր մասին կհայտնի Արցախի հանրապետության մշակույթի, երիտասարդության հարցերու եւ զբոսաշրջության նախարարությունը։ Այսօրվա համար նախադեպած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Արտվին Սեբաստիո Բարգադարումը։ Տեսահոլովական ողջական դարձերը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Բաշխորական Գայթեչեն։ Մնացեք խաղաղությամբ։